Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը իշխանության կողմից իր նկատմամբ սկսված անվստահության գործին զուգահեռ ակտիվացել է։ Մի քանի օր է արդեն, ինչ քաղաքապետարանի լրատվական վարչությունն ու անձամբ ինքը քաղաքապետարանի կատարած աշխատանքները կողերքելու մասին հաղորդագրություններ են տարածում։ Տպավորություն է, որ անցնող մոտ 3 տարում ոչինչ չի արել, հիմա հիշել է իր գործառույթները։ 3 դեկտեմբերի 17-ին քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում ընդհանուր առմամբ 43 հիմնանորոգված մանկապարտեզ քաղաքապետ Մարությանն այցելել է նախ կրթարաններ վերտարությամբ հրապարակում էր տեղադրվել, որտեղ խոսվում էր 2021-ի ընթացքում վերանորոգված մանկապարտեզների մասին։ Նախակրթարանների մեջ նշվում էր նաև թիվ 5 մանկապարտեզի մասին, ուրս ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների հաճախել են քաղաքապետի երեխաները։ Համեմատության համար նշենք, որ օրինակ Երևանի համար 14 մանկապարտեզը, որ դեռ 8 տարի առաջ էր երրորդ կարգի վթարային համարվել, անգամ 2022-ի բյուջեով նախատեսված չէ վերանորոգել կամ ամրաշինական աշխատանքներ իրականացնել։ Հարցը դեռ ամիսներ առաջ ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության ու հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանն էր բարձրաձայնել, բայց ձայն բարբարո հանապատի։ Թե ինչպես է Մարությանը որոշում, որ նախակրթարանը վերանորոգել, որը ոչ, թերևս ինքը գիտի։ Փաստն այն է, որ քաղաքապետարանը առաջնահերթ լուծում պահանջող խնդիրները երկրորդականից չի տարբերում։ Փաշինյան-Մարության հակամարտությունը անխոս տհաճ է բոլորի համար, բայց երբեմնի մտերիմ ընկերների փոխհարաբերություններն ու դրանց վատթարացումը որևէ մեկին ինքնադրսևորելու առիթ չպետք է տա։ Երևանի հիմնախնդիրները Մարությանի գալով միանշանակ չեն լուծվել։ Նա էլ 24 ժամ չի մտածել, թե որ խնդրին ինչ լուծում տամ։ Քաղաքապետարանում տեղի ունեցած չարաշահումների, ԽՑԲ-ական երևույթների, անտրամաբանական շինթույլտվությունների կամ ապօրինի շինությունները շոու սարքելու միջոցով ապամոնտաժելու մասին բոլորս ենք տեղյակ։ Հետևաբար կարիք չկա զոհի դեմք ընդունել ու փորձել ցույց տալ, թե քաղաքապետարանը օրնի բուն տքնաջան աշխատում է։